հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոիլ ընկերությունն իր Մոթուլ ապրանքանիշով։ Ողջունում եմ մեր հերոստատիտողին։ Այսօր ցանկանում եմ շարունակել STR-ի գավաթի Drag Racing-ի 2015 թվականի առաջնության 3-րդ փուլի լուսաբանումը։ Այն նախորդ շաբաթ չկարողացանք ավարտել ժամանակի սղության պատճառով, եւ այսպես մասնակից մեքենաները բաժանվել են 3 դասի՝ ըստ շարժիչի աշխատանքային ծավալի եւ քարշակող անիվների քանակի։ Մեր նախորդ հաղորդման ընթացքում չկարողացանք ավարտել B դասի ելույթները։ Այժմ ձեզ ենք ներկայացնում դրա շարունակությունը։ Իսկ այժմ մեկնարկի են պատրաստվում Ալեքսանդր Ղազարյան, Վարազդատ Մակարյան զույգը։ Ալեքսանդրը մինչ այժմ լուրջ հայտ է ներկայացրել մրցանակային տեղ գրավելու համար։ Տեսնենք կպահպանի այդ հնարավորությունը թե ոչ։ Հենց սկզբից Ալեքսանդրը առաջ է ընկնում Վարազդատից։ Վերջինս չի կարողանում հասնել մրցակցին եւ տանուլ է տալիս։ Հաջորդը մեկնարկին մոտենում են Գուրգեն Բաբայանը եւ Վաղարշակ Սարգսյանը։ Այս արշավորդների միջև սկզբունքային պայքար է ընթանում։ Մեկնարկ։ Արշավորդներն ընթանում են հավասար ընթացքով։ Վերշնագից եւ միայն դանդաղեցված կադրում կարող ենք համոզվել, որ հաղթողը Վաղարշակն է։ Ալեքսանդր Ղազարյանը եւ Վարազդատ Մակարյանը երկրորդ անգամ են մեկնարկում։ Նրանց մրցելույթի արդյունքից շատ բան է կախված։ Մեկնարկից հետո Ալեքսանդրը կրկին առաջ է անցնում։ Պարզ է, որ Վարազդատ Մակարյանը շանսեր չունի հաղթելու եւ նա դուրս է մնում պայքարից։ Բդասի վերջին մրցելույթներն են եւ մեկնագծի մոտ են Գուրգեն Բաբայանն ու Վաղարշակ Սարգսյանը։ Մեկնարկը տրված է։ Կրկին հավասար ընթացք։ Վերջապես Գուրգենը թե Վաղարշակը։ Վերջնագիծը հատելու դանդաղեցված կադրերը ցույց են տալիս, որ չնչին առավելությամբ հաղթում է Վաղարշակը։ Եվ այսպես ավարտվում են B դասի մրցելույթները։ Քիչ անց վիճակահանությունից հետո կսկսվեն արդեն C դասի մրցելույթները։ Այժմ մրցասպարեզ են դուրս եկել Արսեն Աբոյանը, ով հանդես է գալիս Audi S4-ով, եւ Հայկ Վարդանյանը BMW i35-ով։ Արսենի մեկնարկային համարն է 11, իսկ Հայկինը 22։ Հայկը կարողանում է առաջանցնել Արսենից։ Նա մինչև վերջ պահում է առավելությունը եւ մեծ տարբերությամբ հաղթող դուրս գալիս։ Տրվում է C դասի հաջորդ մեկնարկը։ Մեկնարկի մոտ են Զուրա Մունջիշվիլին եւ Արմեն Բոյաջյանը։ Արմենը այսօր հանդես է գալիս 10 համարի տակ Mitsubishi Evo 4-ով։ Սակայն ինչ որ խնդիր է առաջանում Արմենի բոլիդի հետ եւ նա ստիպված թողնում է մրցուղին։ Հաջորդը մեկնագծին է մոտենում Վաչե Իգնատիվոսյանը, համար 20։ Նրա դեմ դուրս եկած արշավորդը կրում է 23 մեկնարկային համարը, իսկ ավտոմեքենան է Mercedes-Benz։ Շատ հետաքրքրական դիմակայություն։ Մեկնարկ։ Վաչեն կարողանում է մեծ առավելություն ստանալ մրցուղու միջնամասում, բայց մրցակիցը կարողանում է հասնել նրան։ Միայն վերջնագիծը հատելիս պարզ է դառնում, որ հաղթողը 23 համարն է։ Մրցասպարեզը տրամադրվում է Տիգրան Հովսեփյանին եւ Արմեն Սարգսյանին։ Տիգրանի BMW 525-ը կրում է 35 մեկնարկային համարը, իսկ Արմենի Subaru-ն 07։ Մեկնարկը տրված է։ Արշավորդները նետվում են առաջ։ Արմենը առավելություն է ստանում։
Հենց նա էլ առաջինն է հատում վերջնագիծը։ Այժմ կրկին մեկնարկում են Արսեն Ավոյանը և Հայկ Վարդանյանը։ Այս զույգի առաջին մրցելույթում հաջողությունը Հայկի կողմն էր։ Տեսնենք նա կպահպանի առավելությունը։ Այս անգամ Արսենը ավելի լավ է մեկնարկում, բայց դա բավական չէ Հայկին դիմադրություն ցույց տալու համար։ Հայկը առաջինն է այս մրցավեճում։ Այժմ մրցահարթակը տրամադրվում է Վաչե Իգնատիվոսյանին և նրա մրցակցին, ով հանդես է գալիս 23 մեկնարկային համարով։ Այս արշավորդների միջև ընթանում է սկզբունքային պայքար։ Տեսնենք ինչով կավարտվի այն։ Մեկնարկից հետո, ինչպես առաջին դեպքում, Վաչեն առաջ է ընկնում, բայց աստիճանաբար զիջում է դիրքերը։ Այս անգամ ևս նա տանուլ է տալիս։ Մեկնագծի մոտ են Գառնիկ Մկրտչյանը, ով այս անգամ հանդես է գալիս իր ավանդական Mercedes-Benz-ով, և Ենոկ Բաբայանը Mercedes-Benz G55-ով։ Գառնիկի մեկնարկային համարն է 14, իսկ Ենոկինը 25։ Գառնիկ Մկրտչյանը հենց մեկնարկից առաջ է անցնում։ Նա մինչև վերջ ավելացնում է առավելությունը և հաղթում այս մրցավեճում։ Հաջորդ մեկնարկի համար պատրաստվում են Արմեն Սարգսյանը և Տիգրան Հովսեփյանը։ Սա այս զույգի երկրորդ մեկնարկն է։ Արմեն Սարգսյանը ավելի լավ մեկնարկ կատարելով չի կարողանում պահպանել դիրքը։ Տիգրանը հասնում և անցնում է նրան։ Վերջինս առաջինն է այս մրցավեճում։ Տրվում է հերթական մեկնարկը՝ Գառնիկ Մկրտչյան, Ենոկ Բաբայան։ Նախորդ մրցելույթում Գառնիկը ոչ մի շանս չէր տվել մրցակցին։ Այս անգամ ևս Ենոկը գերազանց մեկնարկից հետո չի կարողանում պահպանել առավելությունը։ Նա տանուլ է տալիս մրցելույթը։ Այժմ մրցավեջ Գառնիկ Մկրտչյանի ու Տիգրան Հովսեփյանի միջև։ Հաշվի առնելով նախորդ մրցությունները, Գառնիկը բոլոր շանսերն ունի հաղթող ճանաչվելու նաև այս մրցավեճում։ Տիգրանը հենց մեկնարկից առաջ է անցնում։ Նրան հաջողվում է մեծ ջանքերի գնով պահպանել առավելությունը մինչև վերջնագիծ։ Մրցուղում են Զուրամունջիշվիլին և Հայկ Վարդանյանը։ Մեկնարկը տրված է։ Հայկ Վարդանյանը առանց մեծ դժվարությամբ կարողանում է կոտրել Զուրայի դիմադրությունը։ Նա առաջ է անցնում և վերջնագից։ Արսեն Ավոյան, Արմեն Սարգսյան զույգը արդեն պատրաստ է մեկնարկի։ Audi-ն ընդդեմ Subaru-ի։ Մեկնարկը տրված է։ Արմեն Սարգսյանն ավելի արագ է կատարում մեկնարկը։ Նա արջևում է և մինչև վերջ պահպանում է առաջատարի իր դերը։ Կրկին մրցասպարեզ են դուրս եկել Զուրամունջիշվիլին և Հայկ Վարդանյանը։ Սա շատ սկզբունքային դիմակայություն է։ Այս անգամ Զուրան կարողանում է առաջացնել մրցակցից։ Նա հետ է բերում այն, ինչ կորցրել էր նախորդ մրցելույթի ժամանակ։ Տիգրան Հովսեփյան, Գառնիկ Մկրտչյան զույգն արդեն մրցուղու վրա է։ Արշավորդները պատրաստվում են։ Գառնիկն այժմ պետք է ավելի զգույշ լինի, քանի որ կարող է կորցնել C-դասի անվիճելի առաջնորդի իր դերը։ Մեկնարկ։ Այժմ Գառնիկը երկրորդն է։ Ահա նա հասնում է մրցակցին և վերջնագից։ Գառնիկը վերջին պահին կարողանում է հաղթանակ կորզել։ Երրորդ անգամ են մեկնարկում Զուրամունջիշվիլին և Հայկ Վարդանյանը։ Վերջապես մեր վրացի հյուրին կհաջողվի հաղթել այս մրցավեճում։ Մեկնարկից հետո Հայկը փոքրինչ հետ է մնում։ Զուրան կարողանում է պահպանել առավելությունը։ Եվ վերջնագից Զուրան հաղթող է դուրս գալիս։ Գառնիկ Մկրտչյանը և Տիգրան Հովսեփյանը տակացնում են անիվները։ Այժմ մեկնարկելու նրանց հերթն է։ Քիչ անց պարզ կդառնա, թե ով է հաղթում այս զույգից։ Մրցակիցները նետվում են առաջ։ Մի պահ Տիգրանը առջևում է։ Գառնիկը հասնում և անցնում է նրանից։ Մեկնագծի մոտ է Վաչե Իգնատիվոսյանը, ում դեմ դուրս է եկել Արսեն Ավոյանը։ Հետաքրքիր դիմակայություն է սպասվում։ Մեկնարկ։ Վաչեն անմիջապես առավելություն է ձեռք բերում։ Նա կարողանում է պահպանել այդ առավելությունը մինչև վերջ։ Ահա նա հատում է վերջնագիծը։ Այժմ մրցասպարեզ են դուրս գալիս Տիգրան Հովսեփյանը և Հայկ Վարդանյանը։ Նրանք պատրաստ են մեկնարկի։ Չգիտես ինչու, Հայկը հենց նոր մեկնարկած կանգ է առնում։ Ինչևէ, անցնենք առաջ։ Զուրամունջիշվիլին հայտ է ներկայացրել փորձել ուժերը նաև Գառնիկ Մկրտչյանի հետ։ Տեսնենք, ինչ ելք ունենա այս դիմակայությունը։ Մեկնարկ։ Զուրան մինչև մրցուղու միջնամասը պահպանում է առավելությունը։
Գառնիկը վերջին պահին խլում է նրանից այդքան բաղձալի հաղթանակը։ Կրկին նույն զույգն է մեկնարկում, Գառնիկ Մկրտչյան, Զուրամունջի Շվիլի, մեկնարկը տրված է։ Այս անգամ Գառնիկ ավելի լավ է մեկնարկում և ոչ մի շանս չի թողնում Զուրային։ Վերջնագիծը հատում է Գառնիկ Մկրտչյանը։ Այսպիսով ավարտվում են այսքան լարված ու դրայվով հագեցած մրցելույթները։ Քիչ անց մրցավարները կամփոփեն մրցության արդյունքները, իսկ մինչ այդ STR մարզական ակումբի նախագահ Արսեն Մանուկյանը շնորհակալագրեր է հանձնում մրցության աջակիցներին։ Շնորհակալություն ենք հանձնում Նապոլի ընկերությանը։ Նապոլի ընկերություն, Ռոսնեֆտ, Շել, համեցեք, օգտվեք մեր յուղերից։ Շնորհակալություն ենք հայտնում Ավտոդրայվ։ Ավտոդրայվը միջին հավելում։ Ավտոդրայվ։ Արսեն Մանուկյանը հատուկ շնորհակալություն է հայտնում Վրաստանից ժամանած արշավորդին, ով իր դասում զբաղեցրեց առաջին տեղը։ Բայց քանի որ նա ամբողջ առաջնությանը մասնակցելու հայտ չի ներկայացրել, նրա արդյունքը համարվում է հաշվարկից դուրս։ Եվ այսպես, Ադա, երրորդ տեղ, զբաղեցրել է Միշան Վարդանյան, շնորհավորում ենք Միշան Վարդանյանին։ Երկրորդ տեղ, զբաղեցրել է Ադաս, 0.25 լիտր շարժիչներում, Արիստակես Արաբաբյան, շնորհավորում ենք Արիստակես, Արիստակես այս տարի իրեն արտանացրեց։ Եվ այսպես, Ադաս, առաջին տեղ, շնորհավորում ենք Լյուդվիգ Երմանյան։ Հետաս երումպես մեր Վրաստանի հյուրերից Ալեքսանդր Ղարյանի, Ալեքսանդր, Ալեքս։ Երկրորդ տեղ, Սպարտակ Եվորքյան, շնորհավորում ենք Սպարտակ ջան։ Շնորհավորում ենք, առաջին տեղ, շնորհավորում ենք Հավարշակ Սաքսյանի, Հավարշակ ջան, շնորհավորում ենք։ Շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին ու հատկապես հաղթողներին։ Ավարտում ենք մեր այսօրվա եթերը, ուզում եմ հույս հայտնել, որ հաջորդ շաբաթ կրկին կմիանաք մեզ, մեր հաջորդ հաղորդումները նույնպես հագեցած կլինեն։ Իսկ այժմ հրաժեշտ եմ տալիս ձեզ, միայն հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել www.autodrive.am կայքում։ Կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոիլ ընկերությունն իր Մոթուլ ապրանքանիշով։
Thank you.